Ben bunu artık Ես սա արդեն որոշ ժամանակ առաջ ասել եմ։ Մենք պետք է վերադառնանք մեր պատմական հողերը, ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով։ Եվ դա իրականացնելու համար, իհարկե, հիմնական պատասխանատվությունը դրված է պետության վրա, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների և միաժամանակ ադրբեջանցի գիտնականների վրա։ Ես գիտեմ և հետևում եմ, որ այս ուղղությամբ ստեղծվել են բազմաթիվ գիտական աշխատություններ։ Սիրելի հայրենակիցներ, դուք տեսաք, թե ինչ է ասում Իլհամ Ալիևը։ Ընտրություններից հետո այս գործընթացների մեկնարկը ամենայն հավանականությամբ կմեկնարկի ու մեր զիջողական քաղաքականությունը կշարունակվի։ 300 հազար ադրբեջանցիներ կգան ու կբնակվեն Հայաստանում։ Միգուցե կեղծ կադաստրային վկայականներով գան ու ասեն, որ Խորհրդային Միության ժամանակ իրենք բնակվել են այսինչ հասցեում ու դուք պետք է լքեք ձեր սեփական տունը, ինչպես դա արեցին մեր 120 հազար արցախցիները։ Ու ձեզ վախեցնելու են պատերազմով, որ եթե չտաք, ապա պատերազմ կլինի։ Դուք եք ընտրելու 300 հազար աշխատատեղ Սամվել Կարապետյանի հետ, թե 300 հազար ադրբեջանցիներով բնակեցված Հայաստան։ Ընտրելով Նիկոլ Փաշինյանին, դուք ընտրում եք Իլհամ Ալիևին։ Սա է ընտրությունը ձեր։